Ողջույն բոլորին, օրվա կարևոր իրադարձությունն է մարտի 19-ի համար։ Օրը չորեքշաբթի է, աշխատանքային օր է և տեսնենք, թե մեզ բոլորիս ինչ է սպասվում։ Շնորհակալ եմ բոլորից բաժանորդագրության, լայքերի, մեկնաբանությունների համար։ Բոլորից շնորհակալ եմ։ Եվ արդեն սկսենք։ Գնայինք խոյերին։ Ինչ է սպասվում խոյերին մարտի 19-ին։ Հարգելի խոյեր, այդ օրը հանդիպում կամ շփում կունենաք ձեր ընկերոջ հետ, ընկերուհու հետ, նաև պետական հիմնարկություն, կարող եք գնալ, հնարավոր է նաև ինչ-որ մեկից բաժանում, հեռացում իրարից, դա կարող է լինել ժամանակավոր, դա կարող է լինել ընդմիշտ նաև, ինչ-որ մի բան կարող է տաք ձեր ընկերուհուն և այդ հարցերին լուծում տաք, դա ձեզանից գնա, կարող պարտքեիք կամ ինքներ պարտք, չլուծված հարցեր ունեիք, նաև, որից է գաղտնիք կարող է բացահայտվել այդ օրը ձեզ համար, պետական հիմնարկությունը դա նաև կարող է լինել հիվանդանոց կամ ուսումնական կենտրոն, ավելի շատ այստեղ հիվանդանոց է երևում, որովհետև այնտեղ ինչ-որ մեկը կա պարկած, կամ ուսման կենտրոն, եթե գնաք կգաք կհոգնեք, կպարկեք, միգուցե նաև ոչ է պետական հիմնարկություն կամ դա ոնց որ ձեզ հոգնեցրել է, կամ նաև դա է ցույց տալիս, որ այնքան եք գնացել կամ այնտեղ այնքան է այդ նույն հարցը քննարկվում կամ դեռ չեն անում, որ իրոք հոգնում եք։ Եվ նորություն կլսեք այդ օրը։ Այսքանը ձեզ համար։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք ցուլերին։ Ինչ է սպասվում ցուլերին մարտի 19-ին։
Հարգելի ցուլեր, այդ օրը Ոյցը հարցում հաղթանակած եք դուրս գալու ինչ-որ մի բան ձեր օգտին կավարտվի։ Նաև այդ օրը սուտ կա։ Հնարավոր է սուտ է, որ ինչ-որ մեկի անկողնային կյանքի մասին, հնարավոր է սուտը կարող է ձեզ այնպես անել, որ մի փոքր նեղվեք, պարկեք, դա նաև կարող է լինել, կամ դա կարող է կապված լինել նաև ձեր հանգստի հետ, կարող է ասել էին կհանգստանաք այսօր, բայց թույլ չի տալիս տնօրենը, որ գնաք հանգստանալու։ Նաև այդ օրը ուրախ կլինեք օրվա ընթացքում, տրամադրությունը բարձր կլինի եւ ինչ որ հարցեր կլուծվեն։ Կանեք կավարտեք այդ օրը։ Եվ կորոշվի որոշ հարցեր։ Այսքանը ձեզ համար։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք եկվորյակներին։ Ինչ է սպասվում եկվորյակներին մարտի 19-ին։ Հարգելի եկվորյակներ, այդ օրը ոյցը հարցում հաղթանակած դուրս կգաք, ինչ որ մի բան ձեր օգտին կավարտվի, ինչ որ մի բան նաև կարող եք հաղթել ուղղակի։ Եվ ձեր ցանկությունները այդ օրը կիրականանան, հաջողություն ունեք կամ հաջողությունը ձեզ որպես նվերի տեսքով է գալու, որպես նվեր, նաև կարող է հաջողությունը դա հաջողությամբ ինչ որ նվեր գնել է, կամ արժեքը ցածր, կամ այնպես արագ վայ ինչ լավն է, կարող եմ գնել եւ այլն, այդպես արագ գնաք։ Այսքանը ձեզ համար։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Ոնց որ ձեզ մոտ 2 օր նույն բանը լինի։ Գնանք խեցգետիններին։ Ինչ է սպասվում խեցգետիններին մարտի 19-ին։ Հարգելի խեցգետիններ, այդ օրը ինչ-որ հարցի շուրջ կարող եք տատանվել, ծանրու թեթև անել, որոցը հարց, նաև գործնական կամ հանդիպում ունեք, կամ գործնական խոսակցություն ինչ-որ մարդկանց հետ, կամ մարդու հետ,
հրավերք որևէ առիթի կամ դուք կհրավիրեք առիթի մարդկանց կամ նաև դա կարող է դուք եք ստեղծում առիթ եւ ուրախանում եք երջանիկ եք եթե առիթի էլ կգնաք երջանիկ կլինեք այնտեղ ամեն ինչ շատ լավ կանցնի գաղտնիք կարող է բացահայտվել դա կարող է լինել նաև երեխայի սեռի հա որտեվ գաղտնիքը դա պետք է վերագրել տարբեր ուղղություններով ասածս հանդիպում շփում ձեր ընկերոջ ընկերուհու հետ, հա, ընկերոջ կամ ընկերուհու, ոչ մեկի տանը առիթ ունեք կամ ձեր տանն է այդ առիթը կամ տան հետ կապված ոչ ինչ-որ բաներ են, որոնք որ անում եք, նաև ոմանք կարող են աշխատանքի անցնել, ոմանք կարող են աշխատանքի վերաբերյալ գնալ հարցազրույցի, ոմանք աշխատանք գտնեն եւ աշխատեն, գուցե տանը սկսեք որևէ մի բան անել, կարող առիթի ժամանակ ինչ-որ մի բան է այնտեղ ձեր մտքով անցնում եւ ուզում եք բացել, այդպես գնում եք բացելու։ Հնարավոր է նաեւ պետական հիմնարկության աշխատողի հետ խոսում եք գործնականորեն, ոչ ինչ որ թեմա եք քննարկում եք։ Կամ այստեղ գործնական խոսակցությունը աշխատանքի հետ կապված նաեւ այդ որ մարդը խոսում է իրենց մի քայլ վերև մարդու հետ, մենեջերի հետ, պետի տեղակալի հետ եւ այլն, հա, այդպես մենեջերի օգնականի հետ, ոնց որ նման կերպ ինչ որ թեմաներ կարող եք խոսել։ Այսքանը ձեզ համար։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք առուսներին։ Ինչ է սպասվում առուսներին մարտի 19-ին։ Հարգելի հարուստներ, այդ օրը հնարավոր է հուզվեք, հնարավոր է արտասվեք, բայց այստեղ նայելով քարտերին, չեմ կարծում, որ այդ հուզմունքը վատն է։ Գործնական խոսակցություն այստեղ աշխատանքի վերաբերյալ կարող է լինել, հաճախորդի հետ կարող եք խոսել, տնօրենի հետ կարող եք խոսել, մենեջերի հետ կարող եք խոսել, կամ գնանք հարցազրույցի, հնարավոր է ոմանք ընդունվեն աշխատանքի, ոմանք պատվեր գրանցեն եւ պետական հիմնարկության հետ կապված հարցեր ունեք, այստեղ գումար պետք է վճարեք, այնտեղ կգնաք առանց պայմանավորվելու, հա, եթե այստեղ կամ ընդհանրապես եթե հյուրնել են գնում առանց պայմանավորվելու, այստեղ կամ ձեզ են գալու ստուգեն, եթե դուք ինչ-որ գործողություն եք անում, կամ դուք պետք է գնաք այնտեղ գումար վճարեք։ Նաև գումարի հետ կապված խոսակցություն է այստեղ։ Սեղանի շուրջ եք նաև նստելու այդ օրը։ Հնարավոր է հյուրը այստեղ պետական հիմնարկությունը դա կարող է լինել օրինակ ուղղակի այնտեղի աշխատող, եթե հյուր գա ձեզ, գումար կծախսեք, սեղանի շուրջ կնստեք այդտեղ։ Կարող է օրինակ թաղայինն է գալիս է այնտեղ ինչ-որ դե չգիտեմ, շատ թաղայիններ կան, որ սիրում են գնալ հյուր նստել, երկու բաժակ խմել։ Նաև կարող բժիշկ է գալիս կամ օրինակ դաշնակահարուհի է գալիս, դա եւս է ինչ-որ պետական ուսումնական կենտրոնից գալիս է ձեր երեխային սովորեցնելու, նստում է հյուր, հա, գալիս է հյուր է կոչվում եւ սեղանի շուրջ է նստում։ Մի խոսքով դա այդ պահերը մի հատ ուսումնասիրեք, թե ինչ եղավ, ինչպես եղավ ամեն մարդու մոտ, տարբեր կարող է լինել։ Այսքանը ձեզ համար։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք կույսերի։
Ինչ է սպասվում կույսերին մարտի 19-ին։ Հարգելի կույսեր, վերևից քարտերը բոլորն իջան ներքև։ Ուրեմն, աշխատանքի վերաբերյալ ոմանք կարող են ընդունվել աշխատանքի կամ խոսակ ոչ պետական աշխատողի հետ, ձեր տնօրենի հետ, մենեջերի հետ, հնարավոր է նաև հարցազրույցի եք գնում կամ նաև հաճախորդի հետ եք խոսում, ոմանք սիրային ժամադրություն ունեն, ոմանք կարող են պայմանավորվել իրենց հարազատ մարդկանց հետ հանդիպելու համար, գումար կարող եք ծախսել կամ գումարի մասին կարող եք խոսել ինչ-որ մեկի հետ։ Այստեղ նաև գործնական խոսակցություններ ունեք, հնարավոր է գումարի մասին եք խոսում։ Եվ տհաճ պահեր կան այդ գործնական խոսակցության մեջ։ Ոչ է տհաճ պահեր կան այդ օրը, նաև ոչ է իրադարձություն են, որոնք որ յուրաքանչյուր ամիս անում եք, կարող է դա ձեզ համար տհաճ, որ ամեն ամիս գալիս է էլի այդ օրը, նաև կարող է վերջին 1 ամսվա իրադարձությունները ավարտվեն ձեզ մոտից։ Եվ կամ շուտ եք արթնանալու, կամ ուշ կարող եք արթնանալ, հնարավոր է նաև սա այդպես էլ նաև քնում եք, հա, կամ ուշ կամ շուտ։ Ոմանց համար սա ինտիմ հարաբերություններ են։ Այսքանը ձեզ համար։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք կշարքներին։ Ինչ է սպասվում կշարքներին մարտի 19-ին։ Հարգելի կշարքներ, այդ օրը ոմանք ունեն սիրային եռանկյունի հարաբերություններ, ոմանք ունեն սիրային թաքուն հարաբերություններ, նաև ոչ է թաքուն գործողություններ կամ ձեր հանդեպ, կամ դուք կարող եք անել դա։ Օրը ձեր ձեռքում է, շատ բան ձեզանից է կախված, ինչ կանեք, ինչպես կանեք, նաև այստեղ գումար կարող եք ստանալ այդ օրը,
եւ հանդիպում կամ շփում ձեզ հավատարիմ որևիցե անձնավորության հետ։ Այսքանը ձեզ համար։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք կարիճներին։ Ինչ է սպասվում կարիճներին մարտի 19-ին։ Հարգելի կարիճներ, այդ օրը կամ դուք եք նվեր ստանալու, կամ որևէ մեկին նվեր կտաք, կամ նաև կուղղակի գնեք։ Չնայած այդ օրը հրավերք ունեք որևէ առիթի կամ ձեզ գրավիրեն, կամ դուք եւ սեղանի շուրջ եք նստելու, ճանապարհ եք գնալու եւ այնտեղ երկար կմնաք, նաև ոմանք կարտասվեն։ Ինչ-որ մի բան այնտեղ կարող է տեղի ունենա եւ արտասվեք։ Այսքանը ձեզ համար։ Կամ ինչ-որ մի բան է կանգնած, հուզվում եք, օրինակ հնարավոր է նաև մեքենայի հետ ոնց որ ուզում եք գնաք տուն, չեք կարողանում, հետադարձ է Մերկուրին, դրա համար եմ ասում։ Դրա համար եւ կանգնած եք, հուզվում եք, թե ոնց գնաք հասնեք տուն, այդպես նաև։ Այսքանը ձեզ համար։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք աղեղնավորներին։ Ինչ է սպասվում աղեղնավորներին մարտի 19-ին։ Հարգելի աղեղնավորներ, այդ օրը նորություն կլսեք, նաև ինչ-որ մի բան սուտ է, կամ նորությունն է սուտ, կամ այստեղ նվեր կամ կգնեք, կամ դուք կստանաք, եթե գնելու եք սուտը կարող է այդ գումարային հարցում լինի, ուշադիր եղեք, մեկ
ինչ-որ գումար ավել չտակ, որովհետև չեն ասի այդպես։ Կամ ինչ-որ մի բան է այստեղ, հնարավոր է նաև ընկերոջ հետ, որտեղ ընկերոջ հետ կամ հանդիպում ունեք, կամ շփում ունեք։ Մի խոսքով օրվա ընթացքում սուտ կա, ուշադիր եղեք, որ ձեզ չխաբեն։ Եվ նվեր կամ դուք կստանաք, կամ դուք կնվիրեք։ Նվերը նաև կարող է լինել այս դեպքում, որ ցե քաղցրավենիք։ Այսքան ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք այդ եղջյուրներին։ Ինչ է սպասվում այդ եղջյուրներին մարտի 19-ին։ Հարգելի այդ եղջյուրներ, այդ օրը հյուրեր կարող եք ընդունել, կամ դուք գնաք հյուր, երեխայի հետ կապված վեց իրադարձություններ են, յուրաքանչյուր կարող ձեր երեխաներն են գալու ձեր տուն, նաև ժամը ձեզ համար շատ կարևոր է այդ օրը, որպեսզի ինչ-որ միտեղից չուշանաք, ինչ-որ մի կամ առավոտյան կարող եք շուտ արթնանալ, կամ ուշ երկար քնեք, կամ հյուրը գա ձեզ հանի, թոռները գան ձեզ հանեն, նաև ուշադրություն դարձրեք այդ օրը ձեր առողջությանը, կամ կարող եք գնալ նմանվեցեք կենտրոն, զբաղվեք ձեր առողջությամբ եւ ուրախ եք, տրամադրությունը բարձր է լինելու, ինչ-որ մի բան կարող եք հրաժեշտ տալ, ինչ-որ մեկին կարող եք հրաժեշտ տալ եւ կարող դա ձեզ ուրախացնում է, ինչ-որ կարող է այնպեսի մեկն է, որ գնում է, դուք ազատվում եք իրենից, կամ ինչ-որ բան է, որը որ ձեզ համար այդքան էլ կարևոր չէր, ինքը գնում է եւ էլի դուք ուրախ եք, որ ազատվեցիք նման բաներից։ Այսքանը ձեզ համար։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Աստծո թիվը Գնայինք ջրհոսներին։ Ինչ է սպասվում ջրհոսներին մարտի 19-ին։
Հարգելի ջրհոսներ, այդ օր ուշադիր եղեք, որպեսզի չկռվեք ինչ-որ մեկի հետ։ Ժամը ձեզ համար շատ կարևոր է, դե կարող է ուշանում են վիճում եք տվյալ մարդկանց հետ, բայց նաև կարող է դուք եք ինչ-որ միտեղ ուշանում եւ վարորդի հետ եք վիճում, որ մի քիչ արագ վարի եւ այլն։ Համար պետք է տանից շուտ դուրս գաք, ոնց որ թե եւս էլի ձեզ ասել էի այդ մասին։ Նաև կարող է տուն եք մաքրում։ Այստեղ հյուր կարող եք ընդունել եւ իր համար տուն կարող եք մաքրել։ Ոչ այդ տեղեկատվություն կարող եք լսել, ամենայն դեպս ժամը կարևոր է այսպես թե այնպես ձեզ համար։ Որևիցե տեղեկատվություն կամ ինչ-որ նամակագրական կապի մեջ կարող եք լինել որևիցե մարդկանց հետ, նաև փաստաթուղթ կարող եք ստանալ։ Դե հյուր կամ ինքը կգա կամ դուք կգնաք, սպասում եք ինչ-որ մեկին, կարող է ժամերով սպասում եք ինչ-որ մեկին կամ ուշանում եք, ճիշտ ժամ չի ասել ձեզ, բայց որոշ գործեր այդ օրը կարող են մնալ, ամբողջը չեք հասցնում կարծես թե անեք, ավարտեք։ Եվ այստեղ ձեր երեխաները կամ ձեր մտերիմ ընկերը կարող է երեխաներին բերի, որպեսզի դուք խնամեք ինքը ինչ-որ տեղ գնա, կամ նաև սա ասում է, որ ձեր երեխաները ձեր հանդեպ ավելի այդ հավատարմությունը, այդ ամեն ինչը կնկատեք, որ ինչ-որ մի ձևով կանդրադառնան դրան, ինչ-որ մի ձևով ցույց կտան։ Բացի դա էլ սա հնարավոր է առիթ է ձեզ մտերիմ մարդկանց երեխաների առիթ եւ գնում եք ինքը հղի է իմանում եք որ հղի է այսքանը ձեզ համար ձեզ հաճելի օր եմ մաղթում գնայենք ձկների Ինչ է սպասվում ձկներին մարտի 19-ին Հարգելի ձկներ, այդ օրը երեխաների հետ կապված որևէ իրադարձություններ ունեք, հնարավոր է հղիություն, ծննդաբերություն կամ օրինակ պետք է գնաք բժշկի, որ նայեն ձեզ, եթե հղի եք, կամ որևէ առիթ է հենց, որոշ գործեր չեք հասցնում ավարտեք եւ մի փոքր հուզվում եք դրա պատճառով, որ չեք հասցնում ավարտեք եւ հույս ունեք, որ կամ կհասցնեք կամ եւ այլն Բայց այստեղ դե ցույց է տալիս, որ չեք հասցնում ավարտեք, կարող է զբաղվում եք երեխաներով կամ երեխաների հետ կապված գործերը չեք հասցնում ավարտեք։ Ինչ որ մի բան է այստեղ, որից որ հուզվում եք։ Այսքանը ձեզ համար։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում։